Բարև ձեզ։ Իրավագիտակից քաղաքացիական հաղորդաշարի ասոցիа թվորպանը անդրադառնալու եմ իրավունք սահմանող փաստաթղթերի պատկանելության փաստի հաստատման առանձնահատկություններին։ Դատական պրակտիկայում տարածվում են դեռ նաև այս բնույթի դործերը, քանի որ հաճախ քաղաքացիներին տրվող փաստաթղթերը լրացվում են թերություններով։ Այդ իրավունքների ցակումը փոփոխումը կամ դաթարումը կախված է ոչ թե փաստաթղթի պատկանելությունից, այլ դրա բովանդակությամ հաստատվող փաստից։ Իրավունք սահմանող փաստաթղթերից կարելի առանձնացնել մեխանիզմը։ Ղակաթիական կացության ակտերի գրանցման մարմիների կազմ مستրվող վկայականներ, վարորդական վկայական, ուսումնական հաստատություն ավարտելու մասին վկայականներ, աշխատանքային գրքույկ, խնայդրամարկղի գրքույկ եւ այլն։ Ձեր ուշադրությունն եմ հարավիրում այն հանգամանքի վրա, որ իրավունք սեփականոփաստաթղթերը փոխելու Դրանում <T> <mic> արգասխաններ ու անճշտությունները ուղղելու եւ թերությունները վերացնելու պարտականությունը դրված է այդ փաստաթղթերը տվող մարմիների վրա։ Իսկial փաստի հաստատման հարցով դու կարող ես դիմել դատարանի այն դեպքում, եթե նշված փաստաթղթերը դรรมադրած մարմիները լուծ արվել են կամ չեն կարող դรรมադրել նոր փաստաթուղթ կամ ուղղել անճշտությունը վերացնել թերությունը։ Դու պետք է դա ներկայացնեք նաեւ այդ մարմիների հրաժարումը եւ փաստաթուղթն իրենց պատկանելու փաստը հաստատող ապացույցներ։ Հետևեք Aveus փաստաբանական գրասենյակի edge-ին։ Ես վիրակի իրավագիտակից։ Շնորհակալություն։